Երբ պատրաստվում էին ցերցել այս գիրքը Խալեդ Հոսեյնի եւ Արդոգան Քեցին լեռները, ընկերներից մեկը ասաց, որ սա այնպիսի գիրք է, որ քեզ անպայման կլացացնի։ Իհարկե կարդացի, շատ հուզիչ գիրք էր, լացելու աստիճան, բայց ուզում եմ այստեղից սկսել։ Արդյոք այս վեպի մեծ հաջողությունները աշխարհում, այդ համաշխարհային բեսթսելլեր լինելը, տարբեր լեզուներով արդեն իսկ թարգմանվելը եւ այս մեծ հայտնությունը, որ ունի աֆղան ազգությամբ աֆղան այս գրողը, հենց այդ հուզիչության շնորհիվ է, թե դեր են խաղացել նաև քաղաքական ինչ-ինչ հանգամանքներ, հանգամանք, որ Աֆղանստան ինչ-որ առումով փակ երկիր է, եւ նրա մասին պատմող ցանկացած սովորական վեպ անգամ կարող էր ունենալ այդ հաջողությունը, թե այս ամեն ինչից զատ վեպը ունի նաև գեղարվեստական բարձրարժանիքներ, եւ եթե ունի, ասկես, որոնք են դրանք։ Նախայն, որ վեպը ունի գեղարվեստական բարձրարժանիքներ, դրանք միանշանակ են, իսկ յուրաքանչյուր առաջին իսկ ընթերցումը դա ցույց է դնում։ Սակայն նշել, որ միայն սենտիմենտալ լինելու, այսինքն հուզականություն արտասնելու միտումն է գրքին վերում հասնում այն շեմին, որին այսօր նա է միջազգային գրական շուկայում, ինձ թվում է մի քիչ ավելի կնեղացնի գրքի մասին մեր պատկերացումները, որտեղ գիրքը իրականում հուզականությունը ներկայացնում բավականին ամուր հիմքերով։ Մենք տեսնում ենք քաղաքական, կրոնական, մշակութային բավականին խոր ենթաշերտեր ունեցող սյուժե, որին որոշակիորեն ցույց է տալիս, թե այդ ամենը ինչպեսի արտացոլանք է ունենում անհատի հոգեբանության, նրա հոգեվիճակի վրա, այսինքն եթե դա արտնասնում է որևէ հուզականություն, դա միտումնավոր կերպով արհեստականորեն ստեղծած սենտիմենտալություն չէ, որը այս պահին կարող է ազդեցություն թողնել, երկրորդ պահին արդեն զգացողություններն անցնում են ու դա պիտի է տպավորությունն է, որ այն գրողները, որոնք առավելքից են, անկախ այն հանգամանքից հետագայում տեղափոխվել են Միացյալ Նահանգներ, Բելգիա, Ֆրանսիա կամ թե որ, միշտ իրենց ստեղծագործություններում կա այդ ռոմանտիկ, սենտիմենտալ, հուզական շերտը։ Ես դրա համար կուզեմ հարցը մի փոքր ձևափոխեմ, լավ, քո ասածից ելնելով, եթե այս նույն պատմությունը պատմեր որևէ ֆրանսիացի հեղինակ եւ ֆրանսիական իրականության մասին, գիրքը նույնչափ ազդեցիկ կլիներ ըստ քեզ։ Շատ լավ, այստեղ պետք է համեմատական տանել իրականությունների երկու բևեռները։ Արդյոք ֆրանսիացի հեղինակը ֆրանսիայում կպատմեր նմանատիպ պատմություն, ու արդյոք դա կլիներ։ Այսինքն հարց է առաջանում։ Պետք է վեպը, սյուժեն նայել իր ճիշտ տեղում, իր ճիշտ տարածքում, որովհետեւ մենք կարողանանք տեղանքի, իրադրության, հանգամանքների ճիշտ դասավորվածության մեջ տեսնել հեղինակի պատմելու, վերարտադրելու կարողությունը, այսինքն պատկերացնել նույն սյուժեն Ֆրանսիայում, ինձ թվում է մի քիչ տեղին չի լինի, որտեղ մենք գործունենք երկու քաղաքակրթությունների հետ, որոնք Ֆրանսիայում չեն տեղ ունենում նույնքան, սա մեթաշուվ եթե նայենք, մեծ ընտանեկան ողբերգության պատմություն է, ճակատագրեր, որ դեռ իրար լավ չմիացված ամիջապես բաժանվում են Անտուլայի եւ Փարիի պատմությունը նկատի ունեմ, եւ հետո անընդհատ թվում է, թե իրար գտնելու մղումներ եւ ելի անընդհատ բաժանվելու մղումներ, սա մեծ ընտանեկան ողբերգություն է վերջի վերջո, եթե քաղաքական տարածաշրջանային խնդիրները բացառենք, ընտանեկան մեծ ողբերգություններ Ֆրանսիայում հնարավոր չեն։ Իհարկե հնարավոր են, եթե նայենք ներանձնային տեսանկյունից, այսինքն անձի ողբերգություն որպես այդպիսին հնարավոր է, բայց կարծում եմ, որ գլխում առկա գլխավոր թեմաներ, սփյուռքի թեման, այսինքն արտագաղթի թեման, այնուհետև արտագաղթող առաջին սերունդ, երկրորդ սերունդի հետ այդ հնի ու նորի բախումը, կարճել արմատներին պահպանել հին մշակույթը, թե ադապտացվել նոր միջավայրին, այդ ինտեգրման, հետո նոր միջավայրում ոչ լիարժեք անդամ զգալու բարդութավորումը, դրանք խնդիրներ, որոնք ավելի շատ բնորոշ են, եթե չասեմ մահկատ, ապա ոչ այնքան զարգացած երկրներին, որոնք մենք ինքներս կարող ենք հայ իրականության մեջ տեսնել նմանատիպ խնդիրներ, այսինքն մենք ինքներս հակված ենք պահպանել մեր մշակույթը սփյուռքի միջոցով, երկրորդ ցերնդի, երրորդ ցերնդի լեզուների ուսուցման, բայց չէ՞ որ այդ ամենը ունի նաև իր երկրորդ կողմը, արդյոք նրանք ցանկանում են դա անել, արդյոք ինչ-որ խնդիրներ է դա առաջացնում, չէ՞ որ փարին չեր ուզում փարի սովորել, նա ամեն անգամ կոմպլեքսավորվում էր, ադապտացման այդ բարդութավորումը, որը բերում է նոր քաղաքակրթության հետ բախման, այդ cultural shock կոչվածը, սրանք ավելի շատ բնորոշ են ազգերի ու երկրների, որոնք ունեն այդ խնդիրը, եւ այդ տեսանկյունից նայելով աֆղանական միջավայրը ինձ թվում է շատ առումներով բավականին շատ զուգահեռներ ունի, որոնք մեր իրականության հետ։ Դրա համար ես կարծում եմ, որ գիրքը ոչ միայն հետաքրքիր է հայընթորցողին, այլ որոշակիորեն հարազատ է ու նաեւ անհրաժեշտ։ Մենք տեսնում ենք այնտեղ հարցեր, խնդիրներ, որ մենք մեր իրականության մեջ ունենք։
սկսած ֆեմինիստական հարցերից մեր իհարկե ֆեմինիզմը Աֆղանստանում եւ ֆեմինիստական հարցերը Հայաստանում մի փոքր տարբեր բաներ են իմ կարծիքով որոշակիորեն տարբեր են բայց մենք տեսնենք որ ինքներս էլ ամբողջապես ձերբազատված չենք այդ խնդրից շատ բաներից գուցե Երևանյան միջավայրը փոքրինչ խապկանք է ստեղծում մեր մոտ սակայն Հայաստան եթե վերցնենք որպես ամբողջական միավոր ու մեկ ամբողջ պետություն մենք դեռևս ունենք այդ խնդիրը մենք էլ ունենք այդ կնոջ ոչ ստանդարտ տեսակի խնդիրը մենք էլ ունենք մարմնի հանդեպ կնոջ պաշտպանելու միտումը նրանից սեքսից հնարավորինս հեռու պահելու միտումը այսինքն այն ինչ որ կին ունի այդ խնդիրները որոնք նկարագրվում են գրքում արկայն մեր իրականության մեջ ամեն հայլափոխի կարելի է հանդիպել լավ այդ առումով հարազատ մեր իրականության հարազատ իսկապես շատ զուգահեռներ կան մանավանդ չգիտեմ այնպես է ստացվել որ մենք զրուցում ենք ապրիլյան պատերազմի այդպես թարմ տպավորության տակ այստեղ էլ քանդվող տների իրենց ծննդավայրը կորցրած մարդկանց այդ զգացողությունները կան կամ պատերազմից հետո ինչ-ինչ բարձունքների հասած մարդկանց անիրավությունների արձագանքները կան որոնք վերածվում են նախորդների ապրած բնակավայրերը ծառերը որոնք նրանց համար թանկ են եղել իհարկե կան է զուգահեռները բայց կուզենայի անդրադառնալ էլի հեղինակին այդ նահանջի իմաստը դիտարկենք իբրև նահանջ հեղինակի կողմից ադապտացվելու այդ առումով թե միջոց որպեսի պատմի ժողովրդի մասին ինչ եմ ես արս տալիս վեպը գրվել է ոչ թե աֆխաներեն այլ անգլերեն սա ինչ է նշանակում մարդը հեռացել է իր լեզվից եւ ուզում է աշխարհին պատմել պատմություն ոչ իր լեզվով բայց միևնույն ժամանակ իր երկրի մասին սա հեռանալով մոտենալու է սպես մի բանը թե պարզապես մտածված քաղաքականություն գրողական պատմել աշխարհին փակ Աֆղանստանի մասին եւ բարձրացնել հարցեր եւ երկրորդ բարձրացնել հարցեր լուծման մտահոգությամբ կամ հեռանկարով թե էլի գրողական բեսելերական խնդիր կա Նախ պետք է նշել, որ Հոսեինը ինքը չի ընտրել այդ ուղին։ Այսինքն Հոսեինը մանուկ հասակում ընտանիքի հետ տեղափոխվել է Ֆրանսիա, հայրը դեսպան է եղել դեսպանատան աշխատանքները, այնուհետև Պակիստանի վիճակը գնալով բարթանում է, արդեն հասկանում ենք ներքաղաքական կռիվները, ռուսական զորքերը մյուս կողմից, հիմա արդեն ամերիկյան զորքերն են տեղավորվել, այսինքն ինքը չէր ընտրել այդ ճակատագիրը։ Դա այդպեսին էր։ Եթե մենք գրքում նա ուշադիր նայենք Իդրիսի կերպար, մենք բազմաթիվ զուգահեռներ կտեսնենք գրողի եւ կերպարի միջեւ։ Նա մեկն էր նրանցից, ովքեր բախվել են այդ խնդրին։ Ինքը հենց անձամբ 27 տարի Աֆղանստանում չլինելուց հետո առաջին անգամ կամավորական ծրագրով գնում է Աֆղանստան։ Ու ինքն էլ նշում է իր հարցազրույցներից մեկում, որ գրքի ամբողջական պատկերը սևեռվել է իր մտքում, երբ որ ինքը Աֆղանստանում էր։ Ու որպես աֆղանցի, տեսնելով այդ ամենը, հասկանալով իր արմատների ինչպիսի վիճակում են հիմա գտնվում, այսինքն երկրին ինչպիսի վիճակում է, սա արվեստագետի համար միջոց է արվեստը, որ նա կարողանա այս լեզվով, այս միջոցով մարդկանց նկարագրել, տեղյակ պահել, թե ինչ է կատարվում։ Բայց կարծում եմ ոչ թե առաջին շեշտը պետք է դնել տեղյակ պահելու վրա, այսինքն այ Աֆղանստանում ինչ է կատարվում, այլ հասկանալ իրավիճակը, հասկանալ իրավիճակի էությունը, տեսնել թե մենք ինչպես կարող ենք դրանից օգտվել կամ ինչ է կատարվում այնտեղ, ինչպես կարող է այդ իրավիճակը շրջանցվել։ Հոսեինը չի տալիս միանշանակ լուծման բանաձև, այ պետք է արվեր սա, բայց չարվեց դա։ Նկարագրում է իրավիճակ, պատմություն, հարաբերություններ, որ մենք տեսնում ենք կարծես պատրաստի վիճակում, հասկանալով դրա սկիզբը, իսկ թե ինչ հետևություններ կան ընթերցող, այստեղ պարտադրված լուծումներ չկան։ Այ որ ասում էի շատ հետաքրքիր տեխնոլոգիա, ես մտածում եմ որ մենք հայերս ինչպես անենք, ահա մեր այս տեսակ խնդիրները աշխարհին ցույց տալու համար։ Ըստ քեզ միայն անգլերենով գրելը բավարար է թե այնուամենայնիվ ինչ որ ինստիտուտ պետք է աշխատի։ Ո՞նց էս պատկերացնում այդ process-ները։ Շատ լավ։ Կասեի նախ եւ առաջ կնշեի, որ լեզուն ընդհանրապես միջոց է։ Այսինքն լեզվի իմացությունը դեռևս չի բերում խնդրի ամբողջական լուծման։ Մենք ունենք անգլիա լեզու գրողներ, որոնք ցավոքի եւ այդ դեռևս այս շեմին չեն հասել։ Կարծում եմ նախ եւ առաջ պետք է նշել մի փաստ, որ գրողը ինքը ապրել է երկար տարիներ ուսում է ստացել Ամերիկայում, ապրել է Եվրոպայում, այսինքն կենսապորսն էստեղ ունի իր դերը։ Մենք չենք կարող պատկերացնել Հոսեին ինչպես կգրեր, եթե ապրեր Աֆղանստանում։ Հենց Աֆղանստան, ճիշտ է։ Իհարկե։ Այսինքն, եթե մենք ունենանք այնպիսի գրող, որն ունի այս հարուստ կենսապորցը, որը ունի այս գրելու գրական ամբողջ տեխնիկան, ու միաժամանակ շատ լավ, այսինքն հայացքը դրսից նայելու, մենք ինչ ենք շատ խոսում, շատ շեշտում այդ ֆեմինիստական կողմը կամ արտագաղթի կողմը կամ բարքի հետադիմական բարքերի այդ ճղճի իրավիճակը, որը ինչերի է հանգեցնում, որովհետև մենք դա տեսնում ենք դրսից։
Այսինքն դրսի հայացքը, որը ունի հարուստ կենսապորտ, որը ունի սևեռուն միտք, որը ունի նկատող աչք ու որը ունի ինքնուրույն մտածելակերպ ու նկատում է ինքն իր պետության ինքն իր երկրի խնդիրները, ունենալով գրական լավ ճաշակ, ունենալով գրական, տիրապետելով գրական տեխնիկային կարող է ստեղծել նմանատիպ վեպ։ Նա մի քիչ վեպի կառուցվածքից հյուրից խոսենք, ես որ կարդացի վեպը, ընթացքում էլ ինքը ինձ անդադար հիշեցնում էր մի ֆիլմ, կարծում հանդրայդ ֆիլմը գուցե տեսած լինես, կոչվում է Բաբելոն, երբ որ 4 տարբեր սյուժեներ են տվում, եթե զարգանում ֆիլմում, մեկը մյուս հետ կապ չունեցող, առանցնելը որ մի մուսուլման երեխա հրացանից կրակել և վիրավորել է ամերիկացի զբոսաշրջիկներից մեկին, դո պատմությունները 4 սյուժեները գալիս են միանում և պարզում է, որ այդ հրացանը, որով այդ մուսուլման երեխան կրակել էր, ահա այն ճապոնացուն, որ այն մյուս սյուժում էր զարգանում, դրան վերն էր այս մուսուլմանի հորը և այլն և այլն։ Վեպում էլ թվում է, թե այդպիսի միտում կա տարբեր պատմությունների միջոցով արտակուս, տարբեր պատմությունների միջոցով կառուցված վեպ, ընդ որում պատմվող մի դեպքում հեղինակի կողմից, տարբեր դեպքերում հերոսներն իրենք են պատմում և թվում է, թե իրար հետ կապ չունեցող իրականություններ, որոնք գալիս և միաուսվում են և ի վերջո բացահայտում են այդ մեծ ընտանեկան, նաև հասարակական, քաղաքական այդ ողբերգությունը։ Արդյոք այս կառուցվածքից խոսենք, սա էր ամենահարմար մոդելը ցուցադրել այդ ամեն ինչը, թե կարող է պարզապես նաև շարադրվել և դրանից արդյոք շահել է վեպը, թե չէ։ Ինչ խոսք վեպի սյուժետային զարգացումն ու տեխնիկան, դա զուտ հեղինակի ընտրություն է, այսինքն մենք տեսնում ենք պատրաստի արդյունքը ու գնահատում ենք արդյոք հաջողվել է թե ոչ, ոչ ոք չի կարող պատկերացնել ինչպիսին կլիներ, եթե չլիներ այ այսպիսին, դա կախված է տեխնիկայից։ Իսկ ես ընդհատեմ, օրինակ, ինձ թվում է, եթե վեպը ամբողջովին պատմեր ՆԱԲ-ին, իմ ժամանակը դուրեկան ՆԱԲ-ի պատմա, որտեղ դա լավ էր պատմում, ավելի գեղեցիկ դետալների և հուզիչ դետալների վրա էր շեշտը դնում, քնարական ինչ-որ մոդելներ կային և ամենավատ պատմող ըստիս Մարկոսներ, որ, չգիտեմ, ավելի ոչ հուզիչ, եթե ամենասկզբից խոսքս դրանց վրա էր բանանում, այսինքն տարբեր պատմողների և կարողացել իսկապես վարպետուրեն այնպես անել, որ պատմողները իսկապես կարողանան այնքան լավ պատմել, որ դու այսօր առանձնացնես այդ պատմողներին որպես առանձին սուբյեկտներ, բայց դրանից արդյոք վեպը սենց վայրի վերումներ չի ունենում զուտ պատմողական տեխնիկայի տեսանկյունից։ Հետաքրքրության աստիճաններ է ունենում, սանդղակն է այստեղ ձևափոխվում։ Եթե այդ տեսնում եք, նշում ես, չէ՞, Արտմենիկ, որ ինչ-որ մեկ ավելավել Մարկոսը ավելավ չէ պատմում, իսկ ով է ասում, որ պետք է բոլորը միանշանակ պատմեն։ Սա իրականություն է, մարդկանց տարբեր կերպարներ, դիտարկումների տարբեր շերտեր ու եզրեր, այսինքն մենք լսում ենք տարբեր մարդկանց։ Ու բնական է, մեկի մոտ հուզականություն ավել կլինի, մյուսի մոտ պակաս, Մարկոսը բժիշկ էր, հանգամանքներն այլ են, դիտարկումն այլ է, սա է հենց վարպետության այդ ամենամեծ թռիչքը գրական, որ մենք տեսնում ենք գրքում, ու իրոք այն կախարդական ինչ-որ միջին արևելքին հատուկ, իրենց գրականությանը հատուկ դյութում է, այսինքն կախարդանքը կա, որ ինքը հեքիաթի նման, պատումի նման քեզ վերցնում ու տանում է։ Իսկ շերտավորումները գրական, այսինքն տարբեր կերպարներ ունենալը, կարծում եմ միտում ունի ավելի շատ ընդգծելու նույն երևույթի, նույն իրադարձության բազմակողմանի դիտարկումներ, այսինքն տարբեր կողմերից։ Այ եթե մենք չլսենք ՆԱԲ-ին կամ չլսենք Նիլային, մենք չենք հասկանա իրականում ինչեր կատարվում ենտեղ։ Չէ՞ որ յուրաքանչյուր անձ ունի իր մեկնաբանման մեթոդիկան, այսինքն սա բազմակողմանի և անաչար ավելի շատ հետաքրքիր պատում է դարձում։ Ես ես ասացի, որ իսկապես կարողանում ենք տարբերակել պատմողներն իբրև սուբյեկտներ և անմիջապես միտքս եկա, որ սա գուցե մենք չկարողանայինք ընկալել հասկանալ, եթե գիրքը վատ թարգմանվի էր։ Այ իհարկե, միանշանակ։ Այս առումով դու ինչպես ես գնահատում թարգմանչի Անուշ Սեթրակյանի կատարած աշխատանքը։ Միանշանակ, իրականում բավականին պատասխանատու բան է թարգմանել ընդունված արդեն ու ընդհանուր բազմաթիվ երկրներում լավ արձագանքի արժանացած գրքեր, որտեղ սպասումները մեծ են։ Կան հեղինակներ, որոնց գրքերին դու ուղղակիորեն սպասում ես ու մտածում ես, որ պարզապես իրավունք չկա նրանց վատ թարգմանել։ Ինչ խոսք գիրքը ավելի ինքան ստացված է, թարգմանությունը ինձ իսկապես դուր եկել, բավականի սահուն է գնում, ընդհանուր թա ինձ դուր է գալիս մի միտում մեր հրատարակչական ոլորտում, որ մենք փորձում ենք նաև ոչ միայն թարգմանել այն դասական ընդունված հանճարեղ գործեր, որ բոլորս գիտենք դրանք լավ են, լսել են գրականագետներից, դասավանդվել են եվրոպական կամ տեղի համալսարաններում, այլ փորձում ենք քայլել ժամանակակից ընթացքին համապատասխան։ Այ եթե մենք հիմա այստեղ հարցազրույց ենք անում այս գրքի մասին,
մասին, շատ հնարավոր է Նյու Յորքում, Փարիզում կամ մեկ այլ համաշխարհային քաղաքում կատարում են նույն ընթացքը, այսինքն մենք զուգահեռ ենք աշխատում։ Սա հրատարակչական տեսանկյունից եւ հայ ժողովրդին, որը փոքրինչ կտրված է նմանատիպ զարգացումներից, հիմա մեր շնորհիվ ընթացքին, հայ իհարկե, իհարկե, հիմա արդեն ես հենց դա եմ նշում, այն ինչ որ անում ենք մենք, անում են մյուսները։ Սա փայլուն է, սա արդեն առաջընթաց է, սա արդեն մի բան է, որ մեզ սերտ է պահում ժամանակի շնչին։ Եվ վերջում երևի մի այսպիսի հարց տամ, որովհետև պատասխանը վեպում չստացա, օրինակ գրքի շապիկին նկարված փետուրը, երբ որ առաջ հայացքից կարող է թվալ ավելորդ ինչ-որ դիզայներական, ոնց ասեմ, միջամտություն շապիկին, շատ լավ ընկալում ես վեպի հետ, անգամ տարերի գույնը, որ դեղին են դայել, կապում է աֆղանական այդ բլուրների, բաների, միջավայրի գույների հետ այս նկարը, բայց ես մի բան չհասկացա, թե ի վերջո ինչ էին, ինչու արձագանքեցին այս լեռները, ինչու են դեպիսի վերնագիր։ Ուրեմն լեռնեն իրենք ընդհանրապես միջին արևելքի գրականության մշակույթի մեջ բավական ընդունված սիմվոլներ են, այսինքն այդ գաղտնի, բացի այն, որ բնորոշ է տարածաշրջանին, ունեն նաև այդ գաղտնիությունը պահպանելու, ինչ-որ մի բան արձագանքելու, ինչ-որ մի բան կտրտված ձայնով շարունակելու։ Մենք այստեղ տեսնում ենք ընտանիքի սերունդներ, որոնք մերթն մերթ կտրվում ու կպնում են, այսինքն անջատում, միացում, հետո նորից հեռացում։ Սրանք այդ լեռների մասնատված շարունակությունն է, սրանք այն արձագանքն են, որոնք պահում են գաղտնիքներ, սա հենց այն իրականությունն է, որ պարուրում է ամբողջ աֆղանական ներկայությունը, նրանց շունչը։ Տիպիկ աֆղանական ու նաև բավականին նուրբ ձևով ընտրված վերնագիրը կարծում եմ, որը ոչ շատ ինֆորմացիա է տալիս, այսինքն դու չգիտես իրականում, չունենք անուն հստակ, չունենք հստակ ինչ-որ մի կետ, բայց միևնույն ժամանակ ես տալիս է տարածություն, տարածություն, որը մեջ դու պիտի կարծես։ Ես նաև վերջում էլ հավելեմ, որ բոլոր նրանց էլի, ես միշտ սիրում եմ այս միտքը կրկնել, որոնք վախենում են հաստափոր գրքերից, համակարգ հաստափոր գրքը, ես կարող եմ երաշխավորել, եթե իմ անձնական օրինակը բերեմ, ես սովորաբար կարդում եմ ռոպեյում 1 էջ կամ ժամում 60 էջ, այս գիրքը հնարավոր է ընթերցել ժամում 80 էջ անգամ, ինչը 90 էջ, շատ իր խորությամբ, իսկապես փայլուն իրացված տեքստային տարածություններով, խորքով հանդերձ, նաև միևնույն ժամանակ շատ լավ ընթերցվող գիրք, որը ժամանակներում հաճախ չես հանդիպի այդ տարբեր հատկանիշները համատեղող գրքեր, այնպես որ անպայման խորհուրդ ենք տալիս կարդալ Խալեդ Հոսեյնի եւ Արձագանքեցին Լեռները գիրքը, լավ թարգմանված եւ գեղեցիկ հրատարակված։ Եվ իհարկե միանում եմ քեզ ու կուզեի, որ մեր երիտասարդությունը, հատկապես հայ երիտասարդությունը կարդար գիրքը ու դառնար մեր մեջ ինչ-որ տարածական մի բան, որն իր թեմաներով, բարձրացած թեմաներով կքննարկվի նաև մեզ մոտ, այսինքն քաղենք նրանից այն ինչ-որ կա գրքում։